Ազգային ժողովի ապրիլյան ընտրություններում միակ ինտրիգը պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանն է։ Մնացածը այնպես է, ինչպես որ սպասելի էր, ասում է ազգագրագետ Հրանուշ Խարաձյանը։ ՀՀԿ-ն լուրջ անվստահություն ուներ, թե դեպքերի իր համար անցանկալի զարգացումների դեպքում Սերյան Օհանյանը կարող է բանակը չօգտագործել ներքին քաղաքական խնդիրների լուծման։ Բոլոր նրանք, ովքեր կարողանում են պրոֆեսիոնալ աշխատել, վայելել ժողովրդի հարգանքը, կարող են կրկին նշանակվել նույն պաշտոնում, ասել է Արարատի մարզպետ Արամայիս Գրիգորյանը իր նշանակումից անմիջապես հետո։ Կառավարության որոշմամբ Ռուբիկ Աբրահամյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության Արարատի մարզպետի պաշտոնից իր դիմումի համաձայն։ Մեկ այլ որոշմամբ էլ մարզպետ է նշանակվել Արամայիս Գրիգորյանը, որը նախկին ումել է այս պաշտոնում եղել։ Վարչապետ Կարեն Կարապետյանը հանձնարարել է կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանին մեկամսյա ժամկետում մշակել նախարարության կրթության ազգային ինստիտուտի գործունեության բարելավման ծրագիր։ Կարծում եմ, որ մենք ունենք ուսուցիչների վերապատրաստումների շատ դեպքերում ողակի ֆորմալ պրոցեսներ, երբ բովանդակային վերապատրաստումը հաճախ փոխարինվում է ողակի ֆիզիկապես ներկա լինելով։ Բլոգեր Ալեքսանդր Լապշինի դեպքը մտահոգիչ է, քանի որ Արցախ այցելած այլ լրագրողներն էլ կարող են արժանանալ նույն ճակատագրին, կարծում է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, անդրադառնալով Ադրբեջանի պահանջով Մինսկում բլոգերի ձերբակալությանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմը թույլատրել է գրին քարտ ունեցողների մուտքը երկիր ճշգրտումներ անելով ներգաղթի սահմանափակումների մասին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հրամանագրի մեջ։ Ըստ հրամանագրի 90 օրով դադարեցվել է ներգաղթը մահմեդական 7 պետությունից՝ Իրանից, Իրաքից, Լիբիայից, Սոմալիից, Սուդանից, Սիրիայից և Յեմենից, ինչպես նաև 120 օրով մուտքի արգելք էր սահմանվել փախստականների համար ցանկացած երկրից։ Սահմանափակումը տարածվում էր նաև նրանց վրա, ովքեր ունեին ԱՄՆ մուտքի արտոնագիր և գրին քարտ։ Ծառայության ընթացքում հաշմանդամություն ձեռք բերած օդաչուները հունվարի 30-ին սոցապ նախարարից 18 ժանեկ նախագիծ են ստացել, որը նախատեսվում է ներկայացնել կառավարության հաստատմանը։ Առաջարկումը ամբողջ աշխարհի փորձը, թե նման իրավիճակներում, եթե հայկական ավիաուղիների նման ձեռնարկությունը սնանկություն ա գնում, ինչպես են վճարումները կատարում Ռուսաստանի Դաշնությունում, այդ ֆունկցիաները վերցրելա կառավարությունը եւ վճարումա պետբյուջեի հաշվին։ Չնայած որոշման նախագծին օդանշունները չեն պատրաստվում դադարեցնել պայքարը, քանի որ չեն հավատում, որ խնդիրը կարող է լուծում ստանալ։ Իմ հույսը Կարեն Կարապետյանն է, որ վերջապես այս 16 տարի ձգձգող գործին ցանկանում է լուծում տալ, եւ մեր մտավախությունը այն է, որ այդ գործի գլխին նորից Դավիթ Հարությունյանն է կայնած, որը մանրակրկիտ բոլոր ատյանները տիրապիտելա եւ հեղինակնա բոլոր այս բաց թողումները, օրենքները եւ խախտումները։ Եթե օդաչուները պայքարում են աշխատանքի ընթացքում առողջությանը պատճառված վնասի փոխհատուցում ստանալու համար, հյուսիսային Պողոտայի բնակիչներից ոմանք բավարարված չեն իրենց բնակարանների դիմաց տարիներ առաջ տրված փոխհատուցման չափից։ Ես ունեի 350 քառակուսի մետր, պետք է ստանա 350,000 դոլար, բայց ստացա 130,000։ Խաղաղ պայմաններում զոհված զինծառայողների մայրերի հետ այսօր կրկին կառավարության մոտ էր նաև 7 տարի առաջ մահացած զինծառայող Վալերի Մուրադյանի մայրը, Նանա Մուրադյանը, ում որդու գործ նորերս կրկին վերաբացվել է։ Զոհված զինծառայողների մայրերը չեն հավատում, որ անգամ գործը վերաբացվելուց հետո իրենց ավակների սպանությունները կբացահայտվեն։ Նրանք թերահավատության համար պատճառներ ունեն։ 2011 թվականից մինչև առայսօր դատարաններով, դատախազություններով, քնչական վարչություններով մեր գործը այսպես մտտվում է։ Կառավարության դիմաց այսօր կրկին բողոքող նաերիցները դիմել են 13 կուսակցությունների, ընտրելով օժանդակել իրենց։ Ցանկացած ներդրողի բանակցությունները ավարտվում են ոչնչով, այսինքն այդ ներդրողներին այնպես են անում, որ ետ են ուղարկում։ Առաջարկությունների փաթեթը այսօր նաերիցները նախատեսում են հանձնել վարչապետին։ Ինչ լիազորություններ ունի ոստիկանությունը առաջիկա ընտրությունների ժամանակ։ Ոստիկանությունը պատրաստել է ուղեցույց, որը քննարկելու էր հրավիրել նաև հասարակական սեկտորի ներկայացուցիչներին։ Քվեարկության օրը ամենից շատ հանդիպող երևույթը մարդկանց ուղղորդվող խոսքն է, ընտրատեղամասեր։ Օրենքով նախատեսվեց, որ զինվորները արդեն շարքով չմտնեն տեղամաս։ Բայց նախատեսվեց։ Ճիշտ է։ Այսինքն, եւ հիմա զինվորները չեն արդեն, հիմա քաղաքացիներն են շարքով մտնում։ Ունեք այդ հատուկ տեսախցիկները, միջառուց շատ լավ կլի օպերատիվ հիմա այլ օգտագործեք։ Ոնց ոչ միայն հավաքնեին մեզ նկարեք, այլ նաև հենց այն մարդկանց, որոնք շենքերի մոտ են հավաքում։ Ձեզ օպերատիվ կարգով չեն նկարել։
Ընտրախախտումները արագ բացահայտելու կամ կանխելու համար հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները պատրաստակամություն հայտնեցին սեփական փորձով կիսվել ոստիկանների հետ։ Ծայրահեղությունների մեջ ընկնելն էլ մեկ այլ խնդիր է։ Ես ձեզ խնդրում եմ այդպես պարզու հեշտ մի նկարագրեք եւ մենք անպայման ձեր օպերատիվ հետախուզական գործերության վերաբերյալ գիտելիքները կփորձենք օգտակար լինել ձեր գիտելիքներից։ Իսկ հատուկ ծառայությունների ու երևի դրանով ինչ-որ մի ուրիշ առիթով հատուկ դասախոսներ պատրաստենք։ Հնարավորություն տան գրավիրեք ձեր զեկուցով հանդես գալու։ Ընտրության օրը ոստիկանության թիրախը լինելու են միայն քրեորեն պատժելի առարկները։ Ընտրակաշարք վերցնողից ի՞նչ եք ուզում էլ։ Ո՞նց գալ քվեարկության։ Ընտրակաշարք վերցնողից։ Ընտրակաշարք վերցնողը, եթե արդեն որպես քաղաքացի վաճառել է իրեն, պարզ է, թե նա հետո ինչ վարք է դրսևորելու ընտրական տեղամասում։ Գալու է, ընտրի, աստված գիտի ում, գնա, չգիտեմ։ Հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները դժգոհեցին ոստիկանների պասիվ պահվածքից, սաբանավեճի առիթ հանդիսացավ։ Եվ կատարելու են իրենց պարտականությունները բարձր։ Եկեք սենց պայմանավորենք, եկեք սենց պայմանավորենք։ Եկեք հիմա չփորձենք գնահատել ոստիկանների գործողությունները ապրիլի 2-ին, հա։ Դա կարելի է գնահատել ապրիլի 3-ին։ Դա ոստիկանությունը, ախր հիմա թեման փոխում եք, այլ ոստիկանությունը հոյակապ աշխատում, գիտեք։ Ես չեմ ասում։ Դե բարի չեք ասում պրոֆեսորը։ Բայց ասում եմ, որ ոչ ոքի աշխատում։ Բայց ախա չի կարելի ոչ ոքի։ Մենք հերրու ենք այն մտայնությունից, որ մենք ամենալավն ենք եւ աշխատում ենք մեմբրանային ճշտությամբ։ Բացարձակապես ոչ։ Ոստիկանության ներկայացուցիչները խոստացան, հասարակական կազմակերպությունների առաջարկները կներառվեն ուղեցույցում եւ իրավապաշտպանները գոհ կմնան։ Իսկ ընտրությունների օրը ամբողջովին վերահսկել բոլոր խախտումները ոստիկանությունը խոստովանում է, չեն կարող այդ նպատակով ակնկալում են զանգվածային լրատվամիջոցների համագործակցությունը։ Սասնա ծռերի գործողությանը հաջորդած Խորենացի փողոցի Հուլիսյան դեպքերով կալանավորված Սոսո Մարկարյանը, Գագիկ Միքայելյանը եւ Արսեն Մկրտումյանն այսօր դատապարտվեցին 3-ական տարվա ազատազրկման։ Երևանի կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Գագիկ Պողոսյանը նրանց դատապարտեց այն պատճաչապին, ինչ պահանջել էր դատախազը։ Անբաստանյալները ընդունել էին իրենց մեղքը եւ խնդրել մեղմ պատիժ սահմանել։ Նրանք պատմում են, որ քար են նետել ոստիկանների ուղությամբ, սակայն այն բանից հետո, երբ ոստիկանությունը լուսաձայնային նռնակներ է կիրառել, իսկ իրենց նետած քարերը որևէ ոստիկանի չեն դիպել։ Այս բացատրությունները սակայն հաշվի չառնվեցին դատավորի կողմից։ Պաշտպան Արա Զաքարյանը նման դատավճիռները համարում է սովորական երևույթ քաղաքական ենթատեքստ ունեցող գործերի պարագայում։ Դատական ակտը փաստացի ոչ թե խորհրդակցական սենյակում է կայացվում, այլ վերևներում, իսկ դատարանները ուղղակիորեն իշխանության ցանկությունը վերենացում դատական ակտի, ինչը տվյալ դեպքում տեղի ունեցավ։ Երբ մեկնարկեցին 2016 թվականի Հուլիսյան դեպքերով առաջին դատաքննությունները, ցանկվածային անկարգությունների գործերով անբաստանյալներն իրենց մեղքն ընդունելուց հետո ազատ էին արձակվում։ Դրա նպատակը այն էր, որ բոլոր անցնողները նույնպես միջնորդային արագացված կարգ կիրառվի, հույս ունենալով, որ պայմանական կստանան։ Փաստորեն հայտնվեցին կոտրված տաշտակի առջև, իշխանությունը նաև այս հարցով խաբեց։ Իր պաշտպանյալին պատմության ուսուցիչ Գագիկ Միքայելյանին 3 տարվա ազատազրկման դատապարտելը պաշտպանը համարում է անօրինական։ Պատվեր է կատարվում, ինչ որ մեկի որոշմամբ էս ամեն ինչը լինում, բոլորիս էլ հստակ հայտնի է։ Հայաստանում համարձակվողներին փողոց դուրս գալ ուղղակի դատում են։ Դատանը հաշվի չառավ Գագիկ Միքայելյանի խնամքին անչափած երեխայի առկայությունը եւ տան միակ կերակրողը լինելը։ Դատավճիռը կբողոքարկվի վերաքննիչ դատարան։ Պատգամավորներից էթիկայի կանոնները ամենից շատ խախտել են հանրապետական Արաքել Մովսիսյանը, Մհեր Սեթրակյանն ու Սամվել Ալեքսանյանը։ Ազգային ժողովի էթիկայի հարցերի ժամանակավոր հանձնաժողովի աշխատանքները իրավիճակը փոխելու մեծ հույսեր չեն ներշնչում։ Մի պատգամավորի նկատմամբ 3 որոշման առկայությունը արդեն դրա որևէ հետևանք չունենալու, որևէ կերպ ազդեցություն չունենալու ցուցանիշ է։ Ակնհայտորեն նկատում է վստահության անկում, իսկ զբանը եղել է պատգամավորների կողմից, այսինքն ոչ թե անկում եղել, ընդհանրապես այս ինստիտուցիայի կարևորությունը այդպես էլ չի գնահատվել ազգային ժողովում, ընդ որում եւ մեծամասնության կողմից եւ փոքրամասնության կողմից, որովհետեւ ժամանակ առ ժամանակ իրավիճակներ են ստեղծվում, երբ որ ենթադրենք փոքրամասնություն ազգային ժողովի, հնարավորություն ուներ լուրջ դերակատարություն ունենալու եւ ուրեմն աշխատեցնելու այս հանձնաժողովը, բայց այդ ակտիվությունը չի ցուցաբերել, հատկապես կապված էթիկայի հանձնաժողովի ղեկավարելու հետ։ Հայաստանի հանրապետական խմբակցության անդամ Խոսրով Հարությունյանի համար, որը 6 ամսով հանձնաժողովի նախագահ է եղել, այս ցուցանիշները ընդունելի չեն։ Էթիկայի հանձնաժողովը ընդամենը 4 տարվա պատմություն ունի եւ այն կայացնելու համար հանրային աջակցություն է հարկավոր։ Ես ինձ վրա նկատել եմ շատ ուժեղ ճնշում
որում անառողջ ճնշում, ես այն ուզում ասեմ, անառողջ ճնշում, ոմանք փորձում էին որպես հանձնաժողովի նախագահ ինձ վրա ճնշում գործադրելով որոշումներ, այսինքն ուղղորդել, առանց փորձելու հասկանալ, որ մեր խնդիրը բոլորին այլ է։ Սա ուզում Ժառանգության պատգամավոր Թևան Պողոսյանը, որը պարբերաբար հանձնաժողովի անդամ է եղել, հանձնաժողովի կայացման, ինչպես նաև պատգամավորների վրա որոշումների ազդեցությունը մեծացնելու համար, կարծում է, որ պետք է վերանայել սահմանված պատժամիջոցները։ Սանկցիաները կարդում ես, միգուցե եւ ծիծաղ է առաջանում, մեր եղած իրականության մեջ ծիծաղ է առաջանում, ձայնից զրկել, անունը ամբիոնից տալ, մեկ օրով դահլիճից դուրս հրավիրել, ամենախիստ պատիժը 6 օրով թույլ չտալ մասնակցել, նույն լավագույնն է, երբ որ 6 օր չմասնակցի, կասեն աշխատավարձն է պահեցինք։ Ազգային ժողովի մոնիտորինգ ծրագրի դիտարկումներով 4 տարվա ընթացքում անցկացվել է էթիկայի հարցերի ժամանակավոր հանձնաժողովի 51 նիստ, ստացվել է 32 դիմում, 17 դիմում վարույթ չի ընդունվել, 5 դիմումի քննություն կարճվել է, 1 դիմումի քննություն կասեցվել։ Էթիկայի հանձնաժողովը ամենից շատ դիմումներ ստացել է, երբ այն գլխավորել է Հայազգային կոնգրես խմբակցության անդամ Նիկոլ Փաշինյանը։ Այս բնակարանը, որի դուրն այդպես էլ չի բացվում, կառավարության որոշմամբ նվիրաբերվել է այնտեղ ապրողներին։ Բացի Նազարբեկյան 48 շենքի 31-րդ բնակարանից, կառավարությունը որոշել է նաև համար 40 տամբանալիներն ընդմիշտ հանձնել այնտեղ փաստացի բնակվողներին։ Չտեսանկարահանվելու պայմանով 43-րդ բնակարանի բնակիչները պատմեցին, սեփականության իրավունք ստանալու համար պայքարել են 9 տարի, իսկ բնակարանը, որում ապրում են, գտնվում էր անմխիթար վիճակում, վերանորոգել են իրենց միջոցներով։ Նազարբեկյան 48 շենքը հայտնի է կյանքի անբարենպաստ պայմաններով։ Կառավարությունը բնակիչների սեփականության վկայականներ է տալիս կիսական շենքում։ 9 հարկանի շենքը չունի վերելակ, տանիքն ամբողջությամբ բաց է, անձրևնությունը պատուհաս են դարձել շենքի բնակիչների համար, վերևի հարկերը մշտական խոնավության մեջ են։ Սենց սեփականություն, ես իմ թշնամուն էլ չեմ ցանկանատամ։ 60-ամյա կինը Նազարբեկյան 48 շենքի առաջին բնակիչներից է, 2003 թվականից ապրում էր երկրորդ հարկի բնակարանում, 10 տարի ապրելուց հետո այդ բնակարանը նրան այդպես էլ չսեփականաշնորվեց, այլ ընտանիքին հանեցին այնտեղից, իսկ մեկ ամիս անտուն մնալուց հետո Կին Անահիտին տուն հատկացվեց 8-րդ հարկում, բայց ապրելու համար անհրաժեշտ տարական պայմանների բացակայությունը ծանր նստեց ընտանիքի վրա։ Էլ հնարավոր չէր, ես երեխեքը ստեղաշորից չէին հելնում, ես պայմաններից հիվանդանում էին, ուղարկել եմ իբրև վարձով, հիմա էլ նոր գնացի փարոսը ստացել, որ տանեմ տամ տանեն վարձը, գոնե մինչև գարունը գա, տենանք ինչ ա գալի մեր գլխներից։ Կոմունալ որևէ հարմարություն այստեղ չկա։ Նոյեմբեր ամսից մինչև հիմա ջուր չունեմ, տղա ջան, ոչ մի կապլի, կրում ենք ջուրը, որտեղից հասնի, այդ մեմ են շենքից եմ շշերով բերում ջրերը, այսքան էլ որ կարում ենք գոյատևենք, պատերը սաղ պլվում, այս ես մատերով քանդում ես, ես պատերը սաղ պլվում, հլնդեղ վերևը նայեք, վերևը են օրը բան էին, ցախ էին ջարդում, այս կճեպները չխ, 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 չխ կլխներիս, ամեն մի դմդմփոցից հետո պտի ավելն ու սավոքն առնես, ես ցեմենտներն հավաքես, եսի տունը, բա վտանգավոր չի իրեք երեխու համար ստեղ։ Կառավարությունից քայքայված նվեր է ստացել նաև 9-րդ հարկում ապրող Հայկուի Սմբատյանը, ձմռան սարսափը այս տարի նրանց շրջանցել է, քանի որ անչափահաս որդու հետ բարեգործի վարձակալած տանն է անցկացնում, տանիք չունեցող այս բնակարանն են ստացել, չնայած որ Նազարբեկյան 48 շենքում կան ավելի բարեկարգ ու չբնակեցված բնակարաններ։ Պետգույքը կարա շատ լավ ճշտի, որ կան բնակարաններ, որ չեն ապրում այդ մարդիկում, որ ինքը նվիրաբերել է, իսկ ապրողին տա նորմալ տուն։ Ազատ բնակարան 3-րդ համարի բնակարանն է Պեչատը վրեն, այս պահին հա կնիքը, որ դատարկ տունը, ինչ որ չգիտեմ, պետք է վաճառի տա, նվիրի, ինչ անի, չգիտեմ, խնդրում եմ, ես բաց երկնքից վերջապես ինձ ու երեխուս ազատեք։ Նազարբեկյան 48 հասցեի բնակիչները հույս ունեն, որ այս անգամ գոնե կառավարությունը չի անտեսի իրենց պահանջները։ Շիրակի մարզում պոլիկլինիկական ծառայությունը մեծ հաշվով բավարարի սահմանից չի անցնում։ Երկու կարևոր խնդիրներ է՝ դեղորակային աղքատիկ ցանկը, որը մենք բնակչությանը սպասարկում ենք, եւ չվերազինված արդեն վաղուց ֆիզիկապես եւ բարոյապես իրենց բոլոր ռեսուրսները մաշած սարքավորումները։ Գյումրու թիվ 2 պոլիկլինիկան է տարեկան 31,000-ից ավել հիվանդ է սպասարկում, այստեղ ամեն ինչ խորհրդային տարիներն են հիշեցնում։ 30-ականների կառույցը երբեք չի հիմնանորոգվել, տարիներ առաջ նույնիսկ արտակարգ դեպք գրանցվեց, հատակը փլուզվեց, մարդիկ հայտնվեցին նկուղում, պայմաններից հիվանդները հիմա էլ են դժգոհում։
տանուշ պայմաններից շատ դժգոհ ենք, որովհետև շատ ցուրտ է։ Առաջ ավելի ցուրտ էր, հիմա գոնե ջերմությունը կա, կենտրոնական ջերմությունը իհարկե ոչ բոլոր սենյակներում։ Մտեցի շուրջ 20 տարի ոչ միայն այս, այլ մյուս պոլիկլինիկաները եւս չեն վերազինվել։ Բուժ սարքավորումները 70-80-ականների արտադրության են։ Նորերը մի քանիսն են ձեռք բերել ներդրումների ու մատուցած վճարովի ծառայությունների հաշվին։ Հաջորդ խնդիրը, որ մտահոգում է առողջապահության վարչության պետին, էժանագին եւ ոչ էֆեկտիվ դեղերի տրամադրումն է։ Խնդիրն ասում է գնումների մասին օրենքն է։ Օրենքը պարտադրում է, որ մենք կնենք ամենաէժան դեղորայք, իսկ փորձագիտական եզրակացությունը ասում է, չպետք է դեղորայքը, գինը ձևավորվի իր հաշիվ արդյունավետության, անվտանգության և մնացած այլ հարցերի։ Հաճախ հիվանդները այս դեղերի վրա հույս չեն էլ դնում։ Թանկարժեք դեղորայք ձեռք բերելու համար սեփական միջոցներին են ապավինում։ Բուժօգնությունը պոլիկլինիկաներում անվճար է, խնդիրը այլ է ստացիոնարների պարագայում։ Այստեղ հստակ առանձնացված է պետ պատվերն ու վճարովին։ Միայն թե հանրապետության ամենաաղքատ մարզում անվճար բուժօգնության կարիք ունեցողների թիվն է մեծ։ Կարգը ձեռներս պիլամենք ընդեղ չեն կրնա, մի ադամ նորմալ ձևով երտանք սրդի ռենգոլոգիա անցնենք, 3 ամիս հերթագրենք, 4 ամիս, ստիպած մենք է, ստիպած վճարում բդին դեղեր տանկենենք։ Չկա մեկը, որ առաջի բուժօգնություն և հիմնական բուժում, որը որ անհրաժեշտ է հիվանդին կյանքի, վտանգի հետ ու անկախ վճարման տեսակից ինքը չստանա։ Խոսքն անհետաձգելի բուժօգնության մասին է, բայց երբ բանը հասնում է պլանային կարգով բուժմանը, հիվանդը ստիպված է լինում սպասել։ Անվճար բուժման իր հերթին և թոշակավորման կարգին սպասում է նաև Սարգիս Ստանաշյանը։ Նրա մոտ 2015-ին գենետիկորեն հաստատված պարբերական հիվանդություն ախտորոշվեց. ուժեղ ցավ, թուլություն, բարձր ջերմություն։ Անցած տարի բժշկասոցիալական փորձաքննության հանձնաժողովը Սարգիսին հաշմանդամության կարգ չտվեց։ Մերժման պատճառը Ստանաշյաններին անհայտ մնաց։ Էլի մարդ չկարելի կրիվտալ պես։ Թղթերի մարդ են չի այնպես էլ։ Դուրս է դա տեսանք, որ արդեն այդ կան ովոշ մերժելերը դուրս բանային երեբեռնել են։ Համակարգը բարեկարգելու երաշխիքը ներդրումներ կատարելն է։ Մարզի առողջապահության վարչության պետն ասում է, ժանդախտի ժամանակ ոչ մի հարսանիք։ Վիճակն իհարկե անհույս չէ, բայց Հովանիսյանը կարծում է, որ հիմա եղած միջոցները նախ եւ առաջ հարկավոր է բանակաշինությանն ուղղել։ Գյումրի Ամասիա երթուղին սպասարկող միկրոավտոբուսն է։ Փակ ավտոճանապարհների պատճառով երթուղու վերջին կանգառը դարձել է Վարամաբերդ գյուղի վերջնամասը։ Վարորդը նշում է, որ չի կարող առաջ շարժվել, ճանապարհները փակ են։ Չէ, դե գրանք ի՞նչ լինենք։ Հնարավորություն չկա շարժվելու։ Դեռ փակ է։ Ավտոմեքենաներն ըստ վարորդների այստեղ են առավոտյան ժամը 10-ից։ Գյումրեցի այս ընտանիքները Աշոտսկի էին մեկնում բանակից վերադարձած հայորդուն դիմավորելու։ Ձնաբուքը նրանց ճանապարհնել է փակել։ Արի կարամ ժմորտեք ճամփա բացող չկա։ Մինչև էս բանի տակն է փակն դից նույնս մինչև կապսկ չկա, նույնս են ճամփեն, նույնս փայ։ Սա ճամփենը փայ է։ Սա փայ համար է։ Էգան դեք չի մաքրեցին աղբյուրջան չկա ստեղ։ Բանագից եկել երեխեն, հետանք դու մադա քարու հրավեր կան աղբյուրջան, եկե կան էլ ենք ստեղ։ Գիշերը փճող մեքենան այնտեղ երևի ավտո էր մնացի ինչ, ժամը 11-ի տարավ կաբած որեն տանում էին։ Գիշերը փճում էին։ Վարամաբերդի վերջնամասից դեպի կապ ստանող միջամայնքային ճանապարհն է։ Այն փակ է գիշերը տեղի ունեցած ձյան գետնաբքի պատճառով։ Անտեղյակ կապսեցիները Գյումրու ճանապարհն էին բռնել, սակայն մարդատարը խցանվել է ձնաբքի մեջ։ Գյումրի Ամասի ավտոճանապարհի Վարամաբերդ և կապս համայնքների միջամայնքային ավտոճանապարհները սպասարկում է Մերց Մոսկովյան բաց բաժնետիրական ընկերությունը։ Կազմակերպության աշխեկը համամիտ չէ, որ մարզում փակ ճանապարհներ կան։ Շիրակի մարզպետարանի համապատասխան բաժնից էլ փոխանցում են, որ տարվում են աշխատանքներ ճանապարհները անցանելի դարձնելու ուղղությամբ։ Ամբողջ մարզով 3-րդ օրն է, անընդհատ բուկ է։ Ճանապարհները փակվում են։ Բոլոր ճյուղերում այս խնդիրները կան։ Գիշերը նորից գետնաբուկ եղե։ Եվ որոշ հատվածներում նաև փուկ, եսպանի նաև փուկը շարունակվում է Աշոտսկի և Ամասիայի տարածաշրջանում։ Նշենք, որ մարզում դժվար անցանելի ճանապարհներից զատ առկա են նաև մերկասառույցով պատված հատվածներ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հորդորում է նման ճանապարհներով երթևեկել խիստ անհրաժեշտության դեպքում միայն։ Հայկ Նահապետից մինչև Սասնածուռ Պավել Մանուկյան Կավակերտ դիմակները ներկայացված են Խեցեգործ Լիլի Կարապետյանի պատկերացմամբ ու ձեռագրով։ Միտքը հղացավ երկու դեպքից հետո, նախ ապրիլյան դեպքերից,
Եվ երկրորդը էլ ավելի կոնկրետացավ արդեն Հուլիսյան դեպքերից հետո, երբ տեսա, որ ցավոք մեր հասարակությունը մի տեսակ ընկճվեց, և մտածեց, որ այլևս ոչինչ հնարավոր չէ փոխել։ Շիտակ սարերի ծուռ հերոսները հավաքածուն Նարեկացի արվեստի միությունում ցուցադրված է միայն մասամբ։ Տարածքի փոքր լինելու պատճառով իրականում դիմակները 47-ն են ու ընդգրկում են հայոց պատմության բոլոր դարաշրջանները՝ արքաներ, հայդուկներ, արցախյան ազատամարտի ու ապրելյան պատերազմի հերոսներ։ Լիլին բացատրում է, ինչու է քանդակել նաև Սասնա ծռերի անդամներին։ Սասնա ծռերից կան մարդիկ, ովքեր ազգային հերոս են և 90-ականների մեծ ներդրում են ունեցել իրենց գործողություններով և իրենց կյանքը չեն խնայել մեր ապագայի համար։ Յուրաքանչյուր դիմակը կերտելու համար Լիլին ընդամենը 10 րոպե է ունեցել, որպեսզի նյութը ժամանակից շուտ չչորանա։ Պատկերը ճիշտ ստանալու համար հեղինակը նախապես երկար պատրաստվել է։ Որպեսզի ես մեկ կերպար կերտեի, ուսումնասիրում էի մի քանի օր տվյալ հերոսին, նրա ամբողջ անցյալը, պատմությունը, նրա գաղափարները։ Հերոսների հայտնի խոսքերն ու նրանց անունները Լիլին հատուկ դիմակի ներսի կողմում է գրել, որպեսզի արվեստասերը ոչ միայն տեսնի, այլև շփվի գործի հետ։ Շատ հետաքրքիր է լուսանկարներում կամ տեսագրություններում, երբ նայում ես մարդը կարդում է, բայց արդեն կարծես թե շփվում է այդ դիմակի հետ և գրում է այդ դիմակը։ Դա էլ ինչ-որ կերպ փորձել եմ այնպես անել, որ մարդիկ շփվեն այս արվեստի հետ։ Շիտակ սարերի ծուռ հերոսների դիմակները Նարեկացի արվեստի միությունում կմնան մինչև փետրվարի 5-ը։